Հավատում եք, որ Աննա Հակոբյանի նկատմամբ քրեական գործ հարուցելու հիմքեր չեն եղել։ Չէ, իհարկե չեմ հավատում։ Ոչ մեկն էլ դա չի կարող անել, որովհետև այս կառավարությունը օրինակ չի դա անել։ Ես չեմ կարող պատասխանում այդ ասեմ, կլինելի երևի, ոնց կարա չլինի։ Հիմա ում վրա չի լինում, որ դրանց սաղի վրա էլ։ Չգիտեմ, ես չեմ կարող պատասխանել։ Տեղյակ չեմ ոչ դրանից։ Տեղեկություն չեմ։ Ալլա թեն արել։ Դրանց մասին չեմ ուզում խոսամ, զզվելի է։ Ես իսկի չեմ էլ իմացել, որ գործ են հարուցել, ճիշտը որ ասեմ։ Ես ոնց կարող եմ ասել։ Ձեր կարծիքը։ Չէ, չեմ հավատում, հիմա ամեն ինչ ինձ թվում է հիմքեր չեն եղել։ Աննա Հակոբյանի ինչի համար։ Անկախ դիտորդ կազմակերպությունից նրա նկատմամբ ինչ-որ գործ է։ Չեմ կարծում, ինչի համար հիմքեր ունեն, քրեական գործ հարուցեն մարդու հանդեպ, որը որ հիմքեր, պատճառներ, փաստեր պիտի ունենան։ Իմ կարծիքով տենց է։ Ես նույնիսկ չգիտեմ, որ քրեական գործ է հարուցված, բայց մտածում եմ, որ չի եղել, եթե հարուցվել է նույնիսկ։ Չէ, հիմքեր նշել են, որ չկան, որ հարուցեն։ Ձեր, ուզում էինք հասկանալ քաղաքացիների Չիմանալով այդ ամեն ինչը, ինչքան որ ես գիտեմ, կարդում եմ, ինձ թվում է ոչ մի հիմք չկա իհարկե։ Չեմ էլ ուզում հարուցեն։ Լեննագանից եմ, բայց չեմ ուզում հարուցեն։ Ինչի համար կհարուցեն։ Ինչի համար։ Դե անկախ դիտորդ կազմակերպությանը։ Աղջիկ ջան, սաղը սուտ բաներ են։ Լավ չեն էլի, ժողովուրդը երկու մասի է բաժնվել։ Լավ բան չեն են էլի։ Մեկը մեկի հետևից են գաց։ Ավելի լավ է համախմբվենք մեկտեղը, քան այսպես մենք մեկս մեկս կզենք։ Ավելի վատ։